Երևանում բացվել է Արցախի Բերձոր քաղաքի արվեստի դպրոցի աշակերտների նկարների ցուցահանդեսը։ Սարգիս Մուրադյան պատկերասրահում առաջիկա օրերին արվեստասերները կարող են հիանալ գունագեղ նկարներով, նաև նվիրատվություն անել երիտասարդ ստեղծագործողների համար։ Այդ գումարն ուղղվելու է երեխաների համար նոր նկարչական պարագաների ձեռքբերմանը, նշել է պատկերասրահի տնօրեն Զարուհի Մուրադյանը։ Ես ավելի շատ կարևորում եմ ազատագրված տարածքներում գտնվող այս արվեստի օջախի լինելը, երեխաների ստեղծագործելը, երեխաների ազատ ժամանակը լցնելը այդ աշխատանքով, որովհետև այնտեղ ծնողները դա բավականին ծանր կյանքով են ապրում,